Ռուսաստանում լրտեսության մեղադրանքով ձերբակալվել են Թուրքի երկու լրագրողներ։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսական լրատվամիջոցները հաղորդում են, որ Քենժեթայը և Քարաչակը հակառուսական քարոշչություն են վարել և զբաղվել են լրտեսությամբ։ Ռուսաստանում թուրքական համայնքների կյանքի մասին վավերագրական ֆիլմ նկարահանելու պատճառով Քենժեթայ և Քարաչակ լրագրողները ձերբակալվել են։ Այս մասին տեղեկացնում է Անադոլու լրատվական գործակալությունը, հավելելով, որ նրանց Ռուսաստանում իրավապահ ձերբակալել են հենց նկարահանումների ժամանակ։ Լրագրողները ձերբակալվել են Խակասիայի մարզում Ռուսաստանի Դաշնության ծայրահեղության դեմ պայքարի բաժնի կողմից այն հյուրանոցի դիմաց, որտեղ նրանք մնացել են։ Միջադեպը տեղի է ունեցել դեկտեմբերի 16-ին, արգրավել են լրագրողների իրերը, ոչնչացվել են նրանց նկարահանած բոլոր նյութերը, իսկ ձերբակալվածներին առաջադրվել է լրտեսության մեղադրանք։ Այնուհետև թուրք լրագրողներին տեղափոխել են ժամանակավոր կալանավայր հետագա արտաքսման համար և տեղավորել առանձին խցերում։